դատական նիստերի արդյունավետության կամ ողջամիտ ժամկետներում քննության ժամկետները հաշվի առնելուց խնդրում եմ դրանից հետո նաև հաշվի առեք, որ 1 տարուց ավել ոչ արդյունավետ գործընթաց է տեղի ունեցել մի պարզ պատճառով, որ մեղադրողը տրվել է օրենքին չհամապատասխանող մեղադրանք եւ մենք մի տարուց ավել փորձել ենք դա պարզենք, երբ որ առաջին օրը դա պարզել որ չի համապատասխանում։ Այսինքն խնդրում եմ դա էլ հաշվի առնենք, քանի նիստ եղավ, քանի նիստ տեղի չունեցավ, եթե գործը պետք է կարճվեր, գործը չսկսված եւ գործը 3 նիստ էլ լինում, ելի արդյունավետ ժամկետների խախտումով է տեղի ունենում։ Կխնդրեմ ժամկետը հաշվի առնելուց, հաշվի առնել նաեւ երբ որ միջնորդություններ ներկայացնենք, որը ենթադրելու է գործը կարճելու պահանջ, այդ միջնորդություններին այդ պահին եք անդրադառնալու, թե հետաձգելու եք պրոյեկտով անդրադառնալու, հետագայում անդրադառնալու եւ դրանով ողջամիտ ժամկետում է գործը քննվելու, թե ոչ։ Որովհետեւ մենք բացառապես դատական նիստերի քանակով եւ քանակի արդյունավետությամբ չեն կարող որոշել ողջամիտ ժամկետում գործի քննությունը եւ բացառապես նախագահողի գործողություններով չպայմանավորված։ Ճիշտ եք նկատել նաեւ մեր գործողություններով, նաեւ մեղադրողի գործողություններով, նաեւ մնացած մասնակիցների գործողություններով, բայց գործի ողջամիտ ժամկետի քննություն դատավորի հաշվետվությունը չի կներեք այդ բառի համար, թե քանի նիստը կայացավ, չկայացավ։ Եվ չի բացառվում, եթե գործը շարունակություն ունենա, քննարկենք նաեւ այդ սցենարներ։ Ամիսը մի անգամ նիստ ունենանք, բայց 3-րդ տեղով, 4-րդ տեղով, եթե դա տարբերակ, որ կարող քննարկվի, եթե բոլորին համաձայնվի։ Բայց դա չի մեկ անգամ նիստ նշանակելու դեպքում նվազագույն ժամկետ 8 տարի է սահմանված։ Խրարիտական բանականությունը, որը հիմա պարոն Օրբելյան, մի բանից պետք է օգտվենք, ապարտ խտայի տարբերակով նստենք հաշվառ կատարել, պայմանականորեն օրը դրանի վկա Կարծիք կարող ամիսը մի անգամ, բայց 3-4-րդ տեղով, այդ դա նույնն է ինչ որ շաբաթը մի օր, օրինակն է դա որպես հնարավոր սցենար։ Բայց իմ ասածը նորից վերադառնում եմ նրան, որ մենք ողջամիտ ժամկետում գործի քննությունը քննարկելուց չպետք է դիտարկենք եւ իրավունք չունենք դիտարկենք, քանի նիստ կայացավ, չկայացավ, պետք է դիտարկենք, կարար այս գործը ավելի շուտ ավարտվեր, թե չէ։ Եվ ես ասում եմ, այո, այս գործը կարար ավելի շուտ ավարտվեր։ Այս գործը կարար ավարտվեր, երբ որ առաջին օրը ներկայացվեց մեղադրանք եւ օրինակ 2 ազգային ժողովի պատգամավորների անձնամխելիությունը հաղթարված չի, ոչ թե մենք քննարկենք, այլ գործը ավարտենք, այդ պահին ավարտենք, ոչ թե հետագային տեսնենք ինչ կան։ Օրինակն եմ վերում, որպեսզի պարզեն։ Դրա համար խնդրում եմ օրերի հաշվարկը մանավանդ մեր արձակուրդում գտնվելու պայմաններում հետաձգում, որը հետաձգում չի, այլ դատական նիստի օրի համաձայնեցման պայմանավորվում, այսինքն որ նիստ պետք է նշանակենք, արձակուրդում եղած ժամանակ ասում ենք արձակուրդում են քննելու, դա չի կարող բարձրաձայնվել, որպես պաշտպանները արձակուրդում են, դրա համար նիստ հետաձգվել։ Դա ակնհայտորեն պատճառ է։ Հաջորդ իվենտ դատարանը օրեր նիստը նշանակելու, եթե շարունակի գործի քննությունը, եւ կոնկրետ օրը, եթե դուք արձակուրդում գտնվեք, այդ հիմնավորման հետաձգելու դատական նիստը։ Պատվաբանորեն դուք դատարանին օր նշանակել տարբերակ է կարող դատարանը լավ գիտի ինչ վարում է դոկտորական միակ պահանջը է նա որ մենք արձանագրենք անցկացնի դատարանը միակ պահանջը է նա որ արձանագրենք որ 1 տարուց ավել մենք օրենքին չհամապատասխանող ներկայացված մեղադրանք քննարկելու արդյունքում հետաձգված սա արձանագրենք այսինքն 1 տարի պետք է չլներ որովհետեւ ի սկզբանե կամ պետք է չլներ այդ օրենքին չհամապատասխանող մեղադրանքը կամ եթե ինչ որ բան պետք է լիներ պետք է համապատասխաներ օրենքին չհամապատասխանող արձանագրված է ձեր որոշումը